Պետությունը հենց այնպես չի ստեղծվում, պետությունները ստեղծվում են սակրալ հոգևոր հիմքի վրա եւ նաեւ միֆերի վրա, առասպելների վրա, անկախ նրանից այդ միֆերը որոշակի հիմք ունեն, թե հիմք չունեն, բայց դրանք մարդկանց մեկ էմոցիոնալ դաշտ են ստեղծում մարդկանց մեջ եւ այդ էմոցիոնալ դաշտի վրա արդեն ձևավորվում են պետություններ։ Սակայն ես այսօր բերելու եմ միայն մի օրինակ հրեաներից, որովհետեւ հրեաների եւ հայերը պատմությունը որոշակիորեն միմյանց նման են, եւ սա մեզ կօգնի հասկանալ, թե իսկ Հայաստանի պետությունը երբ է ստեղծվել, երբ է Հայաստանի պետության հիմքը դրվել։ Իմ տեսակետից Հայաստանի պետության հիմքը դրվել է մոտ 500 տարի առաջ։ Դա ունեցել է հեղինակներ եւ շատ կոնկրետ դեպք է տեղի ունեցել, որի շնորհիվ իմ տեսակետով այսօր այս տարածքի վրա գոյություն ունի Հայաստանի պետություն։